հակել դատարանին, խոսում եմ շնորհակալություն հայտնեմ պարոն Բիշերյանին, միշտ հատկապես բարձր եմ գնահատում նրա պրոֆեսիոնալիզմ եւ միշտ հաճելի է դատավարական նման հակառակորդի հետ աշխատել եւ այս միջնորդությունը ամենևին կապված չէ վերջինիս հանդեպ որևէ վերաբերմունքից, ընդհանրապես մենք գտնում ենք, որ արկային դրա իրավական հիմքերը։ Մեր միջնորդության մասով հնչեցին առաքություններ, որոնց հետ ընդհանուր առմամբ համաձայն են քարգերի դատարան, ճիշտ բաներ են ասվում, սակայն ճշմարտությունը մի փոքր ավելի է։ Ես հատուկ իմ միջնորդության մեջ չուզեցի բառացի մեջ բերեմ պարոն Բիշարյանի ելույթի մեկնաբանությունը, կխնդրեմ պարոն Պողոսյան ինձ այդ հարցով կօգնի, որպեսզի մենք հասկանանք ինչ դիրքորոշումներ այդ հարցի շուրջ ծավալվելու է, վերջո այդ դիրքորոշումը կարող է վկայել կանխակալ վերաբերմունքի մասին, թե ոչ։ Պարոն Բիշարյանը նշեց, որ 0038 հրամանը իր ելույթի ժամանակ արկաչի եղել քրեական գործում, և նշեց, որ նախկինում հրապարակված 0038 հրամանը բովանդակային առումով տարբերվում է այժմ գործում, այսինքն մասնակի է հրապարակվել և գործում ամբողջական տարբերակով հայտնվել է ավելի ուշ։ Սա ճիշտ փաստարկ է հարգելի դատարան, բայց մեր նկատառումը այլ էր, երբ որ պարոն Բիշարյանը դեռևս այդ բարույթում էր և դեռևս տեղեկացված էր հրամանի գոյության մասին, ոչ բովանդակության մասին, մենք տեսնում ենք, որ հենց նույն փետրվարի 23-ի ազգային ժողովում հնչեցրած ելույթների պահին և մինչ այդ դատախազական ուրեմն գործողություններ կատարելու ընթացքում որևէ գործողություն չի կատարվել այդ հրամանը հայտնաբերելու ուղղությամբ, դա է խնդիրը, և բոլոր տուժողները, որոնք նաև տուժողների իրավաճորդները ներկա են եղել դահլիճում, հենց այդ հարց պատասխանի ընթացքում այդ նաև գլոբալ այդ հարցերն էին քննարկվում, թե ինչ արել բարույթն իրականացնող մարմինը 10 տարիների ընթացքում, եթե 0038 հրամանի մասին հայտնի էր դեռևս 2011 թվականից, ապա ինչու է հատուկ քննչական ծառայությունը և գլխավոր դատախազությունը այդ հրամանի հետևից գնում 2008 թվականի հունիս ամսին, 2018 թվականի հունիս ամսին, սա է հարցադրումը։ Այո, կարող են գործընկերներից նշանակ ասել, որ քաղաքական կամ արկաչի եղել, սակայն սա կրկին որոշակի առումով աշխատում է մեր փաստարկների օգտին, և այն դիրքորոշումը, որ դատախազությունը չակերտավոր, ասես կամ չգիտեմ, չակերտավոր գուցե չէր, կառավարության կազմի ներկողը նման արտահայտություն հնչեց կառույցը, և քրեական քաղաքականության փոփոխությունը ենթադրում է, որ պետք է աշխատանքները տարվեն այլ կերպ, հենց դա ենք մենք փաստարկում, որ դատախազությունը անկախ մարմինի և ոչ թե սահմանադրական լիազորություններով, որևէ կառավարություն, որևէ օրենսդիր մարմին, դատական իշխանությունը բացառությամբ օրենքով նախատեսված ընթացակարգերի լիազորություն չունի կանխորոշելու դատախազության գործողությունները, եթե դատախազը իր վարույթում տեսնում է, որ առարկա է հանցագործության հատկանիշներ, անկախ որևէ հանգամանքից, քանի դեռ գործում է օրենքը, դատախազը գնում է այդ օրենքով այդ քրեական գործի հետքերով, և հենց հարցադրումը դա է, 2018 թվականի փետրվարի 23-ին արդյոք ուներ դատախազությունը հիմք գնալ 0038 հրամանի հետևից, և եթե ուներ հիմք, ինչու չի գնացել, հենց դա է կանխակալ վերաբերմունքը, հենց դա է նկատի ունենում պարոն Պողոսյանը, երբ որ ասում է քաղաքական պատվերի հետ գործում ենք։ Եվ ես կխնդրեմ պարոն Պողոսյանը նաև բառացի մեջ բերի պարոն Բիշարյանի խոսքերը, որը այս բացարձակ իստեղության հիմքում ակած, որպեսզի մենք հասկանանք ի վերջո դա կոնկրետ ժամանակահատվածում գործի քննության փաստերի հետ կապված է, դա իրավական դիրքորոշում է, թե կոնկրետ դրսևորված վերաբերմունք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի դատարան, միանշանակ միանում եմ պարոն Խուդեյանի ասացին, որ բացարձակի հիմքում անձնական հատկանիշները չեն պարոն Բիշարյանի, որը որ ես անձնապես շատ բարձր եմ գնահատում, ուղղակի հիմա ժամանակագրական առումով մի փոքր հետ տեղափոխվենք, հետ տեսեք, հարգելի դատարան, պարոն Բիշարյանը հանդիսացել է 2008 թվականի մարտի 1-ին և 2-ի իրադարձությունների վերաբերյալ ԱԺ-ի հայտարարության նախագծի վերաբերյալ հիմնական զեկուցող, այսինքն քննարկվել է այս իրադարձությունը, այս իրադարձությունների վերաբերյալ հարուցված քրեական գործերը։ Հիմա այդ հայտարարության նախագծի քննարկման վերաբերյալ ուղիղ հարց է հնչեցվել պարոն Բիշարյանին, ով ընդ որում որպես
հիմնական զեկուցող այդ հարցը տեղեկացված է եղել ամբողջ քրեական գործից եւ հանրության ներկայացրել այդ տվյալները։ Հայտնվել է արդյոք հարցաքննության հրավիրվել են պարոն Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ Բառացի մեջ վերեմ, անձանց հարցաքննություն ինքնանպատակ չի կարող լինել։ Անձանց հարցաքննության համար պետք է պարզման ենթակա որոշակի տեղեկատվություն ստանալու անհրաժեշտություն լինի։ Քննության ներկայացումում նման անհրաժեշտություն չկա։ Այնուհետև հաջորդ հարցին հարգելի դատարան, երբ որ հարց է հնչեցվում, թե արդյոք քննության առարկա դարձել են մարտի 1-ի գործով տրված հրամանները, դրանք որքանով են նպաստել սպանությունների իրականացմանը եւ երբ քրգործում առկա է 0038 հրամանը, պարոն Բիշարյանն պատասխանել է, մենք քննում ենք բոլոր իրական վարկածները, բայց ոչ երևակայական։ Այսինքն, այս պայի դրությամբ ոչ թե որպես ՎԿ հարցաքննելու եւ այլն, այս երևակայական վարկածը պարոն Բիշարյանի մոտ ընկավ։ Ու անցնում է շատ կարճ ժամանակ, այդ երևակայական վարկածը դառնում է մեղադրամ հարգելի դատար, առանց որևէ փոփոխված փաստական հանգամանքի։ Չէ՞ այս հարցադրման մեջ հենց 0038 հրամանի վերաբերյալ արդեն հարցադրումը կար, եթե քրական գործում այդ պահին արկայել չէր այդ հրամանը, եթե պատշաճ դատախազ էր այս գործով պարոն Բիշարյանը, հենց այս հայցից հետո պետքա ձեռնամուխ լիներ այդ հրամանի ներկայացմանը, բայց ես պնդում եմ, որ գլխավոր դատախազությունում այս հրամանի առկայության մասին առնվազն 2011 թվականից տեղեկացված են եղել հարգելի դատարան։ Ամենակարևորը, հարգելի դատարան, այս ամեն ինչը եզրափակվում է մի շատ կարևոր հարցի հետ կապված։ Ազգային ժողովի նույն լսումների ժամանակ պարոն Բիշարյանը, պատասխանելով Գևորգ Հարամանյանի եւ ԱԺ ելքխմբակցության պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հարցին, թե արդյոք քննության առարկա են դարձել ոչ թե իշխանությունը, թե ինչու քննության առարկա չեն դարձել իշխանությունը զավթելու համար զանգվածային անկարգություններ հրահարելու հանգամանքները, ինչի հիման վրա նախորդ իշխանությունների օրոք կայացվեցին դատական ակտեր, այլ ընդհակառակը իշխանությունը պահելու համար արված գործողությունները, այս հարցն է հնչեցվում, այսինքն ինչի՞ չեք քննարկել այդ առը, որ նախկինում իշխանությունը պահելու համար այս գործողությունները կատարվել։ Քննության ընթացքում պարոն Բիշարյանն է պատասխանում, առաջ են քաշվել իրականության հետ աղերս ունեցող վարկածները, այսինքն նույնիսկ այս վարկածը իրականության հետ աղերս չունեցողա ներկայացվել, ու տվյալ այս անձի կողմից իշխանության գալուց հետո այս հարցում առաջ քաշված վարկածը այս քրական գործով էլ առաջատարում, այս ամենը որ մեզ թույլ է տալիս եզրակացնել, որ պարոն Բիշարյանի մոտ նույն փաստական հանգամանքների հետ կապված դիրքորոշման փոփոխությունը պայմանավորված է միայն քաղաքական իշխանության փոփոխությամբ, հարգելի դատարան, այսինքն այստեղ օրենքը չի կարևորագույնը, այլ քաղաքական իշխանության ցանկությունն է կարևորը։ Չէ՞ որ եզրափակելով այս ամեն ինչը պարոն Բիշարյանը ու Հայաստանի Հանրապետությունը 10 տարի հայտարարել է, որ Երևան քաղաքում 2008 թվականի մարտի 1-ին տեղի ունեցել զանգվածային անկարգություններ, հենց այդ դեպքի արդիվա քրական գործը հարուցվել ու քնվել, ու այսօր մեղադրանքը առաջադրվում ու պարզվում է, որ նախագահական ընտրություններից հետո խաղաղ հավաքի դուրս եկած քաղաքացիներ են այդտեղ հարգելի դատարան։ Այս դիրքորոշումների չի կարող զանգվածային անկարգությունը 10 տարի հետո վերածվել խաղաղ հավաքի, հարգելի դատարան։ Այս դատախարության այսպիսի դիրքորոշման փոփոխությունը հիմնված չէ որևէ օրենքի հիման վրա։ Այս դատախարության այսպիսի դիրքորոշման փոփոխությունը պայմանավորված է քաղաքական իշխանության փոփոխությամբ, ինչն էլ որ վկայում է, որ օրենքի հիման վրա դատախազները կամ այն ժամանակ, կամ այժմ չեն գործում, հարգելի դատարան։